Մամ, կարող ես խոսալ մի քիչ իմ ուսումնական գործունեության մասին։ Ոնց ես բան։ Դպրոցական թե դպրոցից դուրս։ Երկուսն է։ Լավ։ Դպրոցական գործունեության մասին։ Քո վերաբերմունքը ուսմանից շատ դուր է գալիս, Հա։ որովհետև դու շատ սիրում ես սովորել, որովհետև դու հետաքրքրասեր բնավորություն ունես ու քո դպրոցի կրթության մոդելը օգնում է քեզ, որ դու քո հետաքրքրասիրությունը բավարարես, ու ինձ դա շատ ուրախացնում է։ Դու մեծ հաճույքով ես անում այն, ինչ որ անում ես դպրոցում։ Դու քեզ այնտեղ շատ լավ ես զգում, ես դա տեսնում եմ ու շատ ուրախանում եմ դրա համար։ Ես շատ կուզենայի, որ դու մի քիչ ավելի շատ հանձնարարություններ ունենայիր տանը անելու ու ծանրաբեռնվածությունը տնային աշխատանքների տեսանկյունից մի քիչ ավելի շատ լիներ։ Ինձ շատ դուր է գալիս կրթահամալիրում դասավանդման որոշ ձևեր, օրինակ, որ դուք գնում եք թանգարաններում կամ բնության գրկում դաս եք անում, ինչ-որ նոր բաներ եք այնտեղ սովորում։ Ես շատ կուզենայի ավելի շատ տեղեկացած լինեի քո դպրոցական կյանքի մասին, քո դասատուներից, որովհետև մի քիչ ինֆորմացիայի պակաս կա դպրոցից, քո դասերի ընթացքում ներգրավվածության առումով, քո նյութերը յուրացնելու առումով, լիքը նրբություններ կան, ու ես շատ կուզեի իմանայի այդ ամեն ինչը, բայց ես չունեմ այդ ինֆորմացիան։ Իսկ արտադասարանական կրթության վերաբերյալ քո ընտրած ուղղություններով ես դու զբաղվում, ինքդ ես որոշել ինչ պիտի անես, ու մեծ սիրով ես գնում, չնայած որ շատ զբաղված ես, ամեն օր ունես արտաժամյա դասեր, նույնիսկ որ կա երկու տեղ ես գնում, բայց մեծ հաճույքով ես անում ու ես շատ ուրախ եմ դրա համար։ Okay։ Դե վերջ։ Վերջ։ Շնորհակալություն։